Ինչ է անում Ռուսաստանը Ուկրաինայում այդ պատերազմում։ Մաս երկրորդ։ Հիմա այնպիսի ժամանակներ են, որ ոչ ոք չի կարող փախկվել տարածության մեջ։ Դա վերաբերվում է բոլորին։ Դուք պետք է ընտրեք, կամ դուք ճանաչում եք բոլոր մարդկանց հավասար, կամ դուք ձեզ բացառիկ եք ճանաչում։ Բացառիկ լիբերալ, բացառիկ էլիտա, բացառիկ LGBT համայնք, բացառիկ պատվաստված եւ այլն, այսինքն չեք ճանաչում հավասար իրավունքներ։ Պետք է կատարել ընտրություն եւ այդ բաժանարար գիծը գնալու է, այսպես ասենք, Ռուսաստան արևմուտք գծով։ Այդ ընտրությունը պետք է կատարվի ամբողջ աշխարհով։ Ինչու է այս ամենը այդպես գրավել բոլորին։ Որովհետև առաջին մետաֆիզիկական մակարդակում մարդիկ ինտուիտիվ կերպով հասկանում են, կամ ընտրում են մեկը, կամ մյուսը։ Նրանց ոչ ոք չի բացատրում, թե ինչու։ Այո, կարծես թե հարձակվել են Ուկրաինայի վրա, բայց ինտուիտիվ մակարդակում մարդիկ հասկանում են, որ այնտեղ 8 տարի մարդկանց սպանել են։ Ինչու նրանք դրա իրավունքը ունեն։ Ինչու են նրանք արգելում այդ մարդկանց լինել այնպիսին, ինչպիսին նրանք կան, իրենց ավանդույթներով։ Դա այն է, երբ մարդկանցից վերցնում են ազատ կամքը, իսկ մեր մոլորակը կոչվում է ազատ կամքի մոլորակ։ Յուրաքանչյուր ոք պետք է ընտրի, փախկվել եւ ասել, որ դա իրեն չի վերաբերում, ես այստեղ չեմ, ես մի քիչ կթաքնվեմ եւ ամեն ինչ կանցնի ու արագ կավարտվի։ Ոչ։ Ձեր ընտրությունը մենտալ է, այսինքն մտավոր է, եւ կանդրադառնա այն ճակատամարտի վրա, որը գնում է այնտեղ վերևում, նուրբ աշխարհում, այնտեղ, որտեղ մի զորքը գնում է մյուսի դեմ։ Իսկ հիմա խաղաղության մասին։ Հիմնական հարցը, թե երբ կլինի խաղաղություն, թե ինչպես պետք է ավարտել այն։ Մոսկվայի վերնախավի մի մասը, որը աշխատում է արևմուտքի համար, ասում է, որ նրանք խաղաղության կողմնակից են։ Դրանք ներքին դավաճաններն են, որոնց շնորհիվ պատերազմը կտևի ավելի երկար եւ ավելի դժվար կլինի հասնել նպատակին, եւ արևմուտքը մեծ հույս ունի կապված Ռուսաստանի ներսում դավաճանների հետ։ Ռուսաստանի Դաշնության նախագահը ասել է, որ հատուկ ռազմական գործողությունը ուղղված է Ուկրաինայի ապանացիստականացմանը եւ ապառազմականացմանը։ Դա պատերազմ չէ Ուկրաինայի դեմ։ Վերջին 30 տարիների ընթացքում Արևմուտքը շատ ակտիվ է պատրաստել Ուկրաինային Ռուսաստանի հետ հակամարտության համար։ Դա Ռուսաստանը չէր պատրաստում հակամարտությանը Ուկրաինայի հետ։ Դա Ռուսաստանը չէր Ուկրաինային տալիս ռազմամթերք։ Իրականում այսօր ընթանում է Ուկրաինայի տարածքի ազատագրումը Արևմուտքի եւ ՆԱՏՕ-ի օկուպացիայից։ Իսկ հիմա եկեք լսենք, թե ով ինչ է ասում։ Ինչ է ասել Պուտինը։ Ինչ է նա առաջարկել Ուկրաինային։ Չեզոք կարգավիճակ, միջուկային զենքերի զերծ, առանց ռազմական բլոկերի, առանց ՆԱՏՕ-ի եւ խաղաղությամբ ազատ արձակել, այսինքն ճանաչել Դոնբասը եւ Հրիմը։ Թարգմանենք։ Չեզոք կարգավիճակ, ապրել խաղաղության մեջ, առանց ՆԱՏՕ-ի, մի մտեք որևէ ռազմական դաշինքներ, եղեք խաղաղ բոլորի հետ, ազատ արձակեք Դոնբասը եւ Հրիմը, ճանաչեք այդ երկրների մարդկանց խաղաղ ապրելու իրավունքը։ Ինչ սարսափելի բան է առաջարկել Պուտինը, բացի խաղաղ ապրելուց։ Ինչ պատասխանեց Զելենսկին, այսինքն կոլեկտիվ արևմուտքը։ Ինչ պատասխանեց արևմուտքը։ Իսկ նա չի կարող այլ կերպ պատասխանել։ Մենք պարզեցինք, որ բացառիկության փիլիսոփայությունը բերում է որոշակի բառերի։ Ինչ նա պատասխանեց։ Ոչ, մենք կգնանք ՆԱՏՕ, ռազմական միություն։ Մենք միջուկային զենք ենք ուզում, իսկ կենսաբանական զենք արդեն ունեն։ Մենք կվերցնենք ուժով, պատերազմով Դոնբասն ու Հրիմը։ Մենք մեր տարածքը չենք տալու։ Թարգմանենք։ Մենք պատերազմելու ենք։
տվեք մեզ ավելի ուժեղ զենք, եւ մենք պետք է անհամաձայններին սպանենք։ Հարց. ով որ կողմում է։ Այո, հարձակվել են Ուկրաինայի վրա։ Ինչ կլինի, եթե Ուկրաինան հաղթի։ Արդեն հիմա բռնություններ կան նրանց նկատմամբ, ովքեր համաձայն չեն նրանց հետ։ Չի կարելի դեմ արտահայտվել։ Ուկրաինացիները շատ են ուզում գնալ դեպի արևմուտք։ Բայց այն, ինչ առաջարկում են Ուկրաինայում, արևմուտքում ոչ միտեղ նման բան չկա։ ԱՄՆ յուրաքանչյուր պետություն ունի 10 լեզու, 9-րդը ռուսերենն է։ Շվեյցարիայում 4 լեզու, Բելգիայում 3, Կանադայում 2։ Ներսում իրենց երկրներում, որտեղ կապիտալիզմի կենտրոնն է, նրանք իրենց երկրների ներսում կառուցել են քիչ թե շատ հավասարակշռված համակարգ։ Բայց Ուկրաինա նրանք բերում են սատանիզմ, LGBT շքերթներ, սեռական կրթություն եւ այլն։ Ինչու Ուկրաինայի ներսում չեն կառուցում այն, ինչ կա արևմուտքում։ Պատասխան չկա։ Մայիսի 24-ին ԱՄՆ-ի նախկին պետքարտուղար Հենրի Քիսինջերը կոչ է արել արևմուտքին հրաժարվել Ռուսաստանին ռազմական պարտություն հասցնելու փորձից։ Նա նշել է, որ անհրաժեշտ է համոզել Ուկրաինային վերադառնալ բանակցություններին։ Հայտարարել է, որ Ուկրաինայի չեզոք կարգավիճակը ու Ուկրաինայի կայացումը որպես Ռուսաստանի և Եվրոպայի միջև կամուրջ իդեալական արդյունք կլինի Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակի լուծման համար։ Հենրի Քիսինջերը գլոբալիստական թևի ներկայացուցիչ է, բարձր խաղացող է։ Նա ավելի բարձր է, քան երկրի նախագահները, ով ըստ էության նշեց հետագա զարգացման հիմնական վեկտորը։ Սիլվիո Բերլուսկոնին հայտարարություն է արել. Կիևին պետք է ընդունել Մոսկվայի առաջարկը, ասել է Իտալիայի նախկին վարչապետ Սիլվիո Բերլուսկոնին։ Նա այն անվանել է առանցքային պայման Ուկրաինայի ճգնաժամի կարգավորման համար և կոչ է արել Եվրոպային համոզել Կիևին Մոսկվայի պայմաններն ընդունելու անհրաժեշտության մեջ։ Շատ հետաքրքիր ու ուշագրավ ելույթ է ունեցել Անգլիայի արքեպիսկոպոսը, ով ասել է այնքան անկեղծ բաներ, որ նույնիսկ զարմանալի է, որ այդպիսի բան հնարավոր է Մեծ Բրիտանիայում։ И среди глав государств лишь один выступил против сил зла. Это не Борис Джонсон в Англии, это не Макрон во Франции, это не Драги в Италии, это Владимир Путин. Может, он не ангел и не святой, и все же он человек разума и большой смелости. И как глава России он имеет возможность встать против единого мирового правительства. На днях я был весьма впечатлен группой польских женщин-католичек, которые поняли, что Владимир Путин был прав. Я был очень удивлен, ведь я знаю, что поляки и русские часто воевали, и это может повториться. Русские сражаются на Украине, но не за тем, чтобы Украину раздавить и уничтожить. Владимир Путин озвучил свою цель. Денацификация и демилитаризация Украины. Но глупая Европа следует приказам США в их попытке сокрушить Россию. Война может стать еще хуже. Мы должны подготовиться, как полагается. Сейчас становится ясным, что следующей уловкой преступников, правящих миром, будет искусственно созданный голод. Сделайте домашние припасы. Купите, пока можно купить рис, муку, что угодно. Но приготовьтесь к тому, что еды будет не хватать. Они устроили трюк с ковидом, они устроили трюк с Украиной, которая провоцировала Россию с 2014 года. Россия была вынуждена себя защищать. Настоящий агрессор не тот, кто таковым выглядит. Агенты США провоцировали Россию из Украины в течение нескольких лет.
Ведь Соединенные Штаты, они были христианами, относительными христианами в большинстве протестантами. И дьяволу удалось обмануть этих христиан. И теперь настоящая религия многих американцев не религия, а политика. Многие из них из патриотизма хотят разрушить Россию, поскольку Россия – последнее препятствие на пути к единому мировому порядку. Հարց. Ով է կարող տալ խաղաղություն։ Խաղաղություն կարող է լինել երկու ճանապարհով։ Առաջինը, երբ Զելենսկին ընտրում է խաղաղություն եւ ասում է. «Այո, մենք կլինենք խաղաղ երկիր»։ Միայն Զելենսկին որպես երկրի ղեկավար կարող է խաղաղություն վերադարձնել առաջին ճանապարհով, առանց պատերազմի։ Նա պարզապես պետք է հայտարարի, որ իրենք չեզոք կարգավիճակ ունեն եւ դրանով պատերազմը կավարտվի։ Եվ խաղաղության երկրորդ տարբերակը գալիս է պատերազմի միջոցով։ Երբ դուք ոչնչացնում եք այդ երկրի ռազմական գործողությունների հնարավորությունը, դառնում եք միջուկային երկիր, բիոլաբորատորիաներով եւ վերցնում եք Դոնբասը եւ Ղրիմը եւ այլն։ Հարցը այն է, թե ինչ պետք է անել դրա հետ, երբ մարդիկ չեն ուզում ապրել խաղաղ եւ պատասխանում են. պատերազմ, պատերազմ, պատերազմ։ Այժմ երբ պատերազմ է տեղի ունենում, նրանք ասում են. իսկ մեզ ինչի համար։ Որովհետև խաղաղությունը կարող է լինել երկու տարբերակով, կամ խաղաղություն է հայտարարվում եւ բոլորը գալիս են փոխադարձ հաշտեցման, կամ երբ պատերազմով ոչնչացնում են նրանց, ովքեր սպառնում են եւ ասում են, որ իրենք պետք է լինեն բացառիկ եւ պետք է հաստատեն իրենց կանոնները։ Այսպիսով մենք գալիս ենք նման հասկացողության. բոլոր ազգերը հավասար են։ Աստվածաշնչից գիտենք, որ Քրիստոսն ու Հուդան նույն ազգությունից էին, եւ նրանք, ովքեր խաչեցին Քրիստոսին, եւս նույն ազգությունից էին։ Ցանկացած ժողովրդի մեջ կան ինչպես սրբեր, այնպես էլ դավաճաններ, մեղավորներ, որոնցից կարելի է սարքել դահիճներ։ Հետևաբար իրավիճակը այնպիսին է, որ յուրաքանչյուր ոք պետք է կատարի իր ընտրությունը։ Այն բավականին պարզ է։ Կա բարին եւ կա չարը։ Շատ պարզ օրենքներ են, շատ պարզ կանոններ են։ Մենք տեսնում ենք, որ հնդկական քաղաքում միջուկային զենքի պայթումից հալված պատեր կան։ Այսինքն ստացվում է, որ մենք բազմիցս շարժվել ենք նույն ճանապարհով, երբ մենք բաժանում ենք նրանց, ովքեր իրենց հավասար են համարում եւ հարգում են միմյանց, որովհետեւ բոլորի մեջ կա Աստծո մասնիկը, եւ նրանց, ովքեր իրենց բացառիկ են համարում, եւ միջևերջ կռվում են, որովհետեւ ելք ընտրություն չունեն, կամ նրանք մեզ, կամ մենք նրանց։ Տեխնոլոգիան մոտեցել է այնպիսի մակարդակի, որ մենք կարող ենք երկիրը դարձնել ծաղկող այգի, եւ ամեն ինչ լավ կլինի։ Բայց երբ ինչ-որ մեկը իրեն համարում է բացառիկ եւ քաղցկեղի նման սկսում է քաշել ամեն ինչ դեպի իրեն, մեզ մոտ տեղի է ունենում վերջի ճակատամարտ, եւ դա տեղի է ունենում ոչ առաջին անգամ։ Ամբողջ երկրի վրա մենք գտնում ենք զոհված քաղաքակրթությունների հետքեր եւ ակնհայտ է, որ քաղաքակրթությունների ոչնչացում եղել է մի քանի անգամ։ Հավանաբար աշխարհի վերջը տեղի կունենա պարզ էլեկտրաէներգիայի անջատման տեսքով։ Պատկերացրեք, որ անջատել են էլեկտրաէներգիան։ Ոչինչ չի լինի, ոչ սնունդ, ոչ ջուր։ Մեզ քշեցին փակ տարածության մեջ, եւ եթե մենք անջատենք լույսը, դա կլինի աշխարհի վերջը։ Եվ այսպես այժմ մենք կարող ենք ունենալ ֆաշիզմ ցանկացած տեսքով, էկոլոգիական ֆաշիզմ, բժշկական ֆաշիզմ։ Գլոբալիստները կարող էին կառուցել թվային տիեզերք, որը կարող էր լինել իշա ամբողջ բնակչության։ Բայց այս վերջի ճակատամարտում գլոբալիստները ցանկանում են կառուցել իրենց տիեզերքը, որը կլինի կենսական տեխնոլոգիա եւ մարդիկ կլինեն կենդանիների տեսքով, որոնց չեն տա ոչ կրթություն, ոչ դաստիարակություն։ Քանի որ վերջի ճակատամարտը միշտ կապված է ռուսական եւ արևմտյան աշխարհի հետ,
այսինքն բացառիկության ֆաշիստական, սատանայական։ Դա կլինի ռուսական աշխարհի ոչնչացման փորձ։ Մենք հիմա ականատես ենք լինելու տարօրինակություններին, որոնք իրականացվում են հոգեբանական գործողությունների կենտրոնից, այսինքն տեղեկատվական կենտրոնից։ Այնտեղ ծրագրված կերպով կոչնչացնեն բոլոր սրբությունները։ Օրինակ, եթե այգում կա մի զինվոր աղջիկը ձեռքին, ապա դուք Ուկրաինայում կկարդաք, որ ռուսական զինվորը բռնաբարել է բոլոր երեխաներին։ Այո, ինչ-որ մեկի համար դա ծիծաղելի է։ Այս բացասական երևույթները հատուկ մտցնում են մարդու գիտակցության մեջ։ Եթե ռուս զինվորը փորձում է քաղաքավարի լինել, օգնել բնակչությանը, ապա նրա մասին կասեն, որ նա բռնաբարել է կանանց, եւ դա արվում է հրապարակայնորեն։ Օրինակ, Ուկրաինայում մարդու իրավունքների պաշտպանը խոսում է բռնաբարված կանանց մասին, ընդ որում դա արվում է հրապարակավ։ Չկա ոչ մի ապացույց, չկա ոչինչ, իսկ դա ընդամենը մեթոդիկա է։ Նրանք այդպես արեցին Հարասլավիայում եւ նրանք ժողովրդին հրահրեցին վայրագությունների։ Այսօր փորձ է արվում աշխարհը կառուցել ստի վրա, բայց սուտը ոչնչացնում է մարդուն ներսից եւ դրսից։ Սուտը փոխում է մարդուն գենետիկայի մակարդակում, եւ դա մենք տեսնում ենք նավանավանդ վերջի 4 տարիների ընթացքում, երբ շատ մարդկանց պահվածքը տարօրինակ է։ Հիմա փորձում են ռուս զինվորներին կատաղեցնել, որպեսզի նրանք վայրագություններ անեն։ Դրա համար էլ մենք պետք է մարդ մնանք ու մանիպուլյացիաների չենթարկվենք։ Դա արվում է գիտակցաբար։ Զինվորը, որ գնում է դեպի լույս, անկախ նրանից, թե ինչ ազգության, չպետք է նմանվի նրանց, քանի որ դա պայքար է բարու եւ չարի համար։ Եթե մենք դառնանք արևմուտքի նման եւ մենք դառնանք գազան, մեզ վերջ։ Այժմ մենք տեսնում ենք, թե ինչպես է ոչնչացվում երկրորդ համաշխարհային պատերազմի հիշողությունը, քանի որ ցանկանում են ոչնչացնել հիշողությունը, թե ով է հաղթել այս պատերազմում։ Իսկ չէ որ նրանք մեր հայրերն ու մայրերն են, պապիկներն ու տատիկներն են հաղթել։ Եթե մենք թույլ տանք մեզ կամ մեր երեխաներին մոռանալ, ապա մենք կդավաճանենք մեր տոհմին։ Մենք տեսնում ենք, որ արդեն 4 տարի է մեր այսօրվա ղեկավարությունը հաղթանակի շքերթներ չեն անցկացնում։ Զելենսկին արևմուտքի խոսքերով ասաց. պատերազմ եւ եւս մեկ անգամ էլ պատերազմ։ Կռվելու ենք միջև վերջին ուկրաինացին։ Պետք է ոչնչացնել հին էներգատար արդյունաբերությունը եւ տեխնոլոգիական նոր թափից առաջ դա միշտ եղել է պատերազմը։ Հին ռուսական գենը պետք է հաղթի բացառիկության գենը, որը երկար տարիներ պատվաստվում էին արևմուտքում եւ Ուկրաինայում։ Գնում է վերջի կամ շարունակության ճակատամարտը, կամ մենք կմիավորվենք, իսկ միավորվել մենք կարող ենք միայն այս մոլորակի վրա ապրող բոլոր մարդկանց իրավահավասարության եւ միմյանց օգնության վրա։ Եվ դա հեշտ է, կան բոլոր տեխնոլոգիաները, որպեսզի այս մոլորակը դարձնել ծաղկուն այգի։ Կամ մենք կգնանք զարգացման արևմտյան ճանապարհով, որը հիմնված է բացառիկության, հպարտության, սատանիզմի եւ պարազիտիզմի վրա, իսկ դա ճանապարհ է դեպի ոչ մի տեղ։ Այսօր մարդը ընթանում է նուրբ աշխարհում, եւ եթե նույնիսկ մեկ մարդ փոխի իր կարծիքը, ապա բեկում տեղի կունենա պատերազմում։ Հիմա դա շատ կարևոր է, թե ով որ կողմն է ընտրել, ով որ կողմում է։ Մենք պետք է գտնվենք առաջին առաջնահերթության վրա, մեր այսպես կոչված միասնության, ներման, բարության վրա, եւ ամեն մարդու մեջ տեսնենք Աստծուն կամ Արարչին։ Ժամանակները շատ լուրջ են, եկեք սկսենք մտածել մեր երկրի վրա գտնվելու նպատակի մասին, եւ դա անենք հասկացողության ամենաբարձր մակարդակից։